Պարևցեզ, Արեմատյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Մուշի մեջ ցյունի բարձրությունը հասեր է 10 մետրի։ Ամերիկան Միացյալ Նահանգները գաճակցի Հայաստանին Ջոն Բոլթոն։ Նիկոլ Փաշինյանը Մոսկվա գտնվի։ Յունիսեֆը գոչերը ապահովելու մարդասիրական օգնության հասանելիությունը թեպի Սուրիա։ Հասակեի շրջանի արաբական ցեղերու առաջնորդները թեմեն Թուրքիո պատնեշային կոդի ստեղծելուն։ Կաշատաղի շրջանի հայտնաբեր վեր է 14-18-րդ դարերու ամրոց։ Մուշի մեջ ցյունի բարձրությունը հասեր է 10 մետրի։ Արևմտյան Հայաստանի որոշ շրջաններում ցյունի արատ դեղումները կշարունակվին։ Մուշի մեջ արատ դեղումներում պատճառով ցյունի բարձրությունը հասեր է 10 մետրի։ Դեղացած ցյունին պատճառով փակվեր են շարքը ներհամայնքային ճամփաներ։ Գլխավոր ճամփաներու որոշ հատվածներուն կան մերգասարույցներ, ներկայիս կիրականացվին ճամփաներու մաքրման և մշակման աշխատանքներ։ Ամերիկա Միացյալ Նահանգները գաճակցի Հայաստանին Փարքավաճ ԱԲԿ ապահովելու Փաշինյանի չանկերուն Ջոն Բոլթոն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին հետ հունվարի 23-ին ունեցած հեռախոսազրույցին վերաբերյալ քրարում կատարած է Twitter-ի իր միկրոէջին։ Երեք, ես զանգահարեցի Հայաստանի վարչապետ Փաշինյանին շնորհավորելու իր վերանշանական առիթով և ողջունելու հայ ժողովուրդը Տեկդեմպերին դեղի ունեցած ազատ և արդար ընտրություններուն գաբակցությամբ։ Ամերիկա Միացյալ Նահանգները գաճակցի Հայաստանին Փարգավաճ ԱԲԿ ապահովելու անոր չանքերուն քրեր է Բոլթոնը։ Աշխատանքային այցով Ռուսաստանի Թաշնություն կացած վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի գետրոնակայան։ Ինչպես կհայտնեն Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմեն, Նիկոլ Փաշինյանը ԵԴՀ-ի մեջ հանդես եկած է ելույթով 2019 թվականին Եվրասիական տնտեսական միության նախակահությունը Ռուսաստանեն Հայաստանին անցնելու կապակցությամբ։ Ան նշեր է, որ անցած տարիներու ընթացքին Եվրասիական տնտեսական միությունը ապացուցեց իր կայացած ըլլալը։ Հիմնական տնտեսական ցուցանիշներուն արձանագրվել է թերական զարգացում։ Եվրասիական համադեղման բազմաթիվ ուղություններով կայացել են կարևորագույն որոշումներ։ Նշելով, որ 2019 թվականի հունվար 1-ին Հայաստանի Հանրապետությունը ստանձնեց Եվրասիական տնտեսական միության մարմիններու, Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի, Եվրասիական միջկառավարական խորհրդի և Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի նախակահությունը, Նիկոլ Փաշինյանը փաստեր է, որ վերջին 5 տարիներու ընթացքին Եվրասիական տնտեսական միությունը կայացել է որպես հաջող համագործակից միություն և հակառակ առաջին տարիներու դժվարություններուն ներկայիս ցույց կտա արևդրային ու տնտեսական հարաբերություններու կառուցվածքի սերդաճման և փոխադարձ արևդուրի համոզիչ աճ։ Ան նշեր է, որ բոլոր անդամպետությունները պետք է ամենչանք գործադրեն, որպեսզի շարունակեն և աշխուժացնեն Եվրասիական տնտեսական միության հիմնարար զարգացումը։ Կարևոր է շարունակել երրորդ երկիրներու և միություններու հետ Եվրասիական տնտեսական միության արևդրատնտեսական հարաբերություններու զարգացումը, Իրանի և Չինաստանի հետ համապատասխան համաձայնագիրներու իրականացումը և Հնդկաստանի հետ բանակցությունները գրնալրացուցիչ խթան հանդիսանալ միության համաշխարհային տնտեսության մեջ ներգրավման գործընթացին համար։ Յունիսեֆը գոչկն է ապահովելու մարդասիրական օգնությունը թեպի Սուրիո, Դերզոր և Իդլիբ նահանգներ։ Այսօր մասին կհաղորդեր Ռիա Նովոստին։ Մագի մանգական հիմնադրամի գործադիր դնորեն Հենրիետա Ֆորնեսերը, որ մտահոգ է Դերզորի որոշ շրջաններուն և Իդլիբի մեջ դեղի ունեցող իրավիճակով, քանի որ այնտեղ գտնվին բազմաթիվ դեղահանված երեխաները, որոնք կբնակին կերպնագեցված ճամփաներու և գացարաններու մեջ։ Յունիսեֆը հագամարդության բոլոր կողմերուն գոչ կնե ապահովելու մարդասիրական գազմագերբություններու անվտանգ, գայուն և անխոչընդոտ հասանելիությունը, որպեսի անոնք խիստ անհրաժեշտ մթերքներ հասցնեն երեխաներուն և Սուրիո ողջ տարածքին բնակող ընտանիքներուն։ Հասակե նահանգի Ալղամշտի շրջանի արաբական ցեղային առաջնորդները հանդիպում ունեցել են, ուր քննարկել են Սուրիո Հիսուսին ստեղծված իրավիճակը։ Հավաքածուները անգամ ևս հաստատել են իրենց անվերաբախ աջակցությունը սուրիական կառավարության և բանակին և նշել են, որ թեմեն երկրի Հիսուսին պատնեշային կոդի ստեղծման։ Թուրքիա կողմի առաջդարվող այդ ծրագիրները ցեղային առաջնորդները որակել են որպես Սուրիո տարածքային ամբողջականության թեմ քայլեր։ Հավաքածուները թեմեն թրքական որևէ միջամտության Սուրիո ներքին գործերուն։ ԱՎԱԿ-ներու խորհուրդը նաև վերահաստատել է Սուրիո վերականգնման իրենց մասնակցությունը։
Google Earth ծրագրի դիեզերական լուսանկարները զննելու որպես արդյունք Քաշաթաղի շրջանի Կարոդան գյուղի հարավային մասին, Որոդան ու Հակարի քեդերու միախառնման գետին վերջերս հայտնաբերվել է 14-18-րդ դարերու ամրոց։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցին է սրել հնակետ Գագիկ Սարգսյանը։ Գառույցը պաշտպանված է շրջապարիսպով, որուն երբրակ տարածքի արևելակույն երկարությունը 107 մետր է, լայնությունը 36 մետր, ինչը կգազմե 3680 քառակուսի մետր։ Ամրոցի ներսի տարածքը ընդհանուր առմամբ հարթ է ու դատարկ։ Կառուցապատման հետքեր կնկատվին միայն հարավային կողմը, այնալ հատվածափար ուր վակեցվող հիմնապատերու դեսքով, ավելցուցերը հնակետը։ Ըստ Սարգսյանի, ուշագրավ է ամրոցի գլխավոր մուտքի կառուցվածքը։ Մուտքի արևելյան աշտարակը չափերով արդակինեն հնքանիստ ցանկված է, որը պահպանված է ստորին մասը միացույլ է։ Ամենայն հավանականությամբ անորվելի հատվածը ունեցել է սնամեջ ծավալ։ Ճիշտ նմանադիպ աշտարակ մնալ կանգնեցված է ամրոցի հարևարամտյան անգույնին։ Ջարդարապետական մանրամասներու եւ վերգետնյա խցեղենի վերլուծման հիման վրա հուշարձանը գտվակրվի 14-18-րդ դարերով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Դիքրան Համասյանի Դիքրանագերդի Սուրբ Կիրագոս եկեղեցին մեջ։ Ես Հարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։